Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ մեկ քառակուսի մետրի համար։ Հարգելի գործընկերներ, ես էլ եմ ուզում անդրադառնալ պարոն Արշակ Սարգսյանին, կարծես թե այսօրվա նիստի աստղը դուք եք, պարոն Սարգսյան։ Ուզում եմ անդրադառնալ ձեր մի գրառմանը, ձեր Facebook-յան էջում օրեր առաջ արված, որտեղ դուք ամբողջ գրառումը չեմ ցիտի, բայց հորդորում եք ստուգել Նիկոլ Փաշինյանի ԴՆԹ անալիզը։ Ինչպես դուք ասացիք, որ մինչև 18 թիվը անհայտ անձնավորություն եք, չգիտեմ ինչով եք զբաղվում, և քաղաքացիական պայմանագրի շնորհիվ հայտնվեցիք այստեղ, խնդրում եմ դա չմոռանաք, ում շնորհիվ եք եկել, թեկուզ մեր դեմ եք, մեր շնորհիվ եք հայտնվել, շնորհիվ թող լինի, պատճառով լինի և այլն, բայց ես ձեզ մի խորհուրդ եմ ուզում տալ, եթե դուք այդքան շատ եք ուզում ԴՆԹ թեստ ստուգել, ես ձեզ ասեմ ում ԴՆԹ թեստը ստուգեք, 1990-ականների վերջերից մինչև օրս, եթե դուք ժողովրդի շրջանակներում հարցում անեք, թե ով է Ռոբերտ Քոչարյանը, ձեզ բոլորը կասեն, որ նա թուրք է և ալբանացի, ի դեպ ալբանացի տերմինը ինքն է օգտագործել, շատ մեծ, մի րոպե, լռեք, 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 տիկին Սուսաննա, ձեզ էլ կանդրադառնամ, ձեզ էլ կհիշեմ, շատ մեծ կապ ունի, շատ մեծ, շատ մեծ կապ ունի, շատ մեծ կապ ունի, իմ ասածը շատ մեծ կապ ունի, որովհետև Եղբայր, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, ես համառորեն ձեզ Ինչ կապ ունի, դուք ձեր ելույթներում որ խոսում եք կապ ունի, ձեր ելույթները ընդհանրապես ոչ մեկ ոչ մի բանի հետ կապ չունի ու ձեր ասածները իրականության, բայց Ես համբերատար ձեզ լսում էի, դուք եք կուլտուրա ունեցեք, լսեք, կարող եք դուրս գալ, կարող եք դուրս գալ, որքան էլ դուք փորձեք հերքեք, փաստը ակնհայտ է, որ դուք Ռոբերտ, ձեր քաղաքական հայրը Ռոբերտ Քոչարյանն է, և ես ձեզ խորհուրդ եմ տալիս հարցում անել և ԴՆԹ թեստը հենց Ռոբերտ Քոչարյանին է ստուգել, մի մարդու, ով ոչ հայր մերը գիտի, ոչ էլ եկեղեցի մտնելուց խաչակնքվել գիտի։ Քոչարյան, ժողովուրդ ջան, ես ստիպված կլինեմ անկեղծ դահլիճից հեռացում պահանջել, որտեղ չեք թողնում Առաջարկում եմ ձեզ ստուգել մի մարդու ԴՆԹ, ով գույք պարտքի դիմաց հանձնեց ռազմավարական նշանակության օբյեկտները, առաջարկում եմ ստուգեք մի մարդու ԴՆԹ, ով ում իշխանազավթության օրոք ամենամեծ արտագաղթն է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Դուք էլ չգիտեք, ստուգեք այն Պարոն Սարգսյան, պետք է խնդրեմ լքեք դահլիճը։ Պարոն Սարգսյան, Դուք գրել եք հանրային, ես էլ իմ արձագանքն եմ տալ։ Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, սա ձեզ վերջին նախազգուշացումն է։ Եթե չեք կարողանում ձեզ կառավարել, ապա դուրս եկեք դահլիճից։ Ինքը հանգիստ ելույթ է ունենում, ձեր ելույթների անհամեմատելի է իր ելույթն ու ձեր ելույթները։ Ու նորից եմ կրկնում, այնպես չի, որ ձեր ելույթները բոլորը ճշմարտություն են կամ առհասարակ մոտ են ճշմարտությանը, որ մի հատ էլ ինչ-որ բան եք։ Մենք եթե սուստ լսում ենք, բարի եղեք սուստ լսել։ Շարունակեք։ Ես ձեզ առաջարկում եմ ստուգել մի մարդու ԴՆԹ-ն, ում օրոք գլխատվեց պետականությունը և միաժամանակ հենց գլխատվեց հայ առաքելական եկեղեցին, ում օրոք կազմակերպվեց մարտի 1-ը, որի ժամանակ անմեղ մարդիկ գնդակահարվեցին և որի ժամանակ բանակը բերվեց հենց Երևանի կենտրոն։ Առաջարկում եմ ԴՆԹ թեստի հանձնեք այն մարդուն, ում քաղաքական հայրն է ձեր, հա, ձեր ուժի, ում օրոք օտարվել են մանկապարտեզները, որին դուք սենց համառորեն դիմադրում եք և դեմ եք, շոու եք անվանում, նախընտրական ինչ-որ քարոզարշավ եք ասում և այլն, որովհետև ինձ թվում է, դուք զգում եք, որ ինչ-որ մի փուլում ձեր բոլորի տներին է մոտենալու, այս քննող հանձնաժողովում ինչ-որ տեղի կունենա, ծիծաղեք, ծիծաղեք, ծիծաղում է նա, ով վերջին է ծիծաղում, և վերջում առաջարկում եմ ԴՆԹ թեստ հանձնել այն մարդուն, խոսքը կրկին Ռոբերտ Քոչարյանին է վերաբերվում, ով ողջունել էր Արցախի Հանրապետությունում Շահրամանյանի իշխանության գալը, որից անմիջապես հետո Եվլախում դուք բոլորդ հանձնեցիք Արցախը։ Դուք բոլորդ հանձնել եք Արցախը եւ չփորձեք այդ ամեն ինչը, այդ ամեն ինչում մեղադրել մեզ եւ փաթաթել մեր իշխանության վզին։ Այսքանը։ Աննա Ավետիսյան։ Պարոն Սարգսյան։ Տիկին Ավետիսյան, հիշեցնեմ ձեզ, որ ձեր ֆրակցիայի անդամները ձեր ժամանակի հաշվին ելույթ են ունենում իրենց տեղից։